Իմ դեպքը տեղի ունեցել է 2024 թվականի դեկտեմբերին, զեղծարարը մուտք է գործել իմ Իդրամ, հաշվովս երկու վարկ է թվով ձևակերպել, մեկը, նու, ընդհանուր 1 միլիոն 100 հազարի, մեկը հիմնականում Rocket Line ա եղել, մյուսը սովորական վարկ։ Rocket Line-ին է հետաքրքիր է այդ փաստը, ոնց է տեղափոխել, փոխանցել մեկ այլ անձի։ Այս տվյալները ես փոխանցել եմ քննիչին, ուղղորդել եմ, որ հետևեք, միգուցե նման դեպք այս նույն հաշվեհամարով նորից է տեղի ունեցել, գտնենք հետքերը եւ այլն, իմիջիայլոց տվյալները, հաշվեհամարի, անուն, ազգանուն, ամեն ինչ արդեն հայտնի էր իրենց, որովհետեւ համակարգչով իմ աչքի առաջ մուտք գործեցի իր հաշվեհամարը ընդամենը եւ ամեն ինչ բերեց, երևանաբնակ էր այդ Ասացիք, մեկը սպառողական վարկ է ձևակերպել, մեկը Rocket Line-ում։ Դրանք տարբեր ժամանակահատվածում եւ երկուսն էլ գնացել է նույն անձի հաշվեհամարին։ Նայեք, իմ անունով երկու վարկ է ձևակերպվել, ընդամենը 5 րոպեվա տարբերությամբ է ձևակերպվել։ Ու փոխանցումն էլ նույնը, իսկ տվյալ անձինը զեղծարարության, ով զեղծարարության զոհ են եւս դարձել, տեղի ունեցել իր դեպքը 2025 թվականի փետրվար ամսին, պարզ է դառնում, որ այդ տվյալ հաշվի համարը չեն զրոյացրել, չեն կասեցրել, չեն սառեցրել եւ հետքերով չեն գնացել։ Այդ տվյալ անձը հանգիստ փողոցներով ման է գալիս, օրինակ եմ ասում։ Դուք ինչ միտում եք այստեղ տեսնում։ Դիտավորություն, դիտավորություն։ Գիտեն նման անձի հաշվեհամարով, տվյալ անձի հաշվեհամարին զեղծարարության զոհից փոխանցված գումարներ են նստել ու ոչ մի քայլ չեն ձեռնարկել։ Լավ, եթե տվյալ անձը մեղավոր չէ, թող փակեն քարտը, հաշվեհամարը, թող զրոյացնեն, թող կասեցնեն, ինչու չեն արել, ինչու որևէ քայլ չեն ձեռնարկել։